Այս գիշեր խոշոր ավտովթար է գրանցվել Ռուսաստանի Ստավրոպոլի երկրամասի Միներալնի Վոդի քաղաքի մոտակայքում։ Հայաստանի այն փրկարար ծառայության հաղորդմամբ սեպտեմբերի 2-ին ժամը 05:31-ին Ռուսաստանի այն ԱՃԿԿ օպերատիվ հերթապահի տեղակալից 911 ծառայություն տեղեկություն է հաղորդվել, որ սեպտեմբերի 1-ին ժամը 9:20-ին Ստավրոպոլի երկրամասի Միներալնի Վոդի քաղաքի մոտակայքում Կովկաս Դաշնային ավտոճանապարհի 316-րդ կիլոմետրին տեղի է ունեցել ավտովթար։ Ման մագնիշի կցորտիչով բեռնատարը բախվել է Mercedes Minivan մագնիշի ավտոմեքենային, որում գտնվել է 8 քաղաքացի։ Ավտովթարի հետևանքով Mercedes Minivan մագնիշի ավտոմեքենայում գտնվող Հայաստանի քաղաքացիները 1957 թվականին ծնված Սամվել Մ, 1934 թվականին ծնված Ազալիա Բ, 1972 թվականին ծնված Մարենա Ս և 1998 թվականին ծնված Միլենա Գ հոսպիտալացվել են Պյատիգորսկ քաղաքի հիվանդանոց, որտեղ բժիշկները տուժածների առողջական վիճակը գնահատել են միջին ծանրության։